Բարևձեզ, մոտորապես 7 օր առաջ ես իմ YouTube-յան ալիքի համայնքը բաժնում, տեղադրել էի այս խնդիրը, որպեսզի բաժանորդները այն լուծեն և ճիշտ պատասխանը գրեն մեկնաբանության դաշտում, սակայն այդպես էլ ոչ ոք չգրեր ճիշտ պատասխանը, իհարկե երկու պատասխան եղավ, բայց այդ պատասխանները ճիշտ չէին։ Այսօր որոշեցի տեսանյութով անդրադառնալ այդ հետաքրքիր խնդրի։ Կարդում եմ խնդիրը. Ավտոմայրուղում 30 րոպեի ընթացքում ավտոմեքենա հայտնվելու հավանականությունը 95% է։ Ինչքան կլինի ավտոմայրուղում ավտոմեքենա հայտնվելու հավանականությունը 10 րոպեի ընթացքում։ Նրանք, ովքեր ցանկանում են ինքնուրույն լուծել, կարող են դադարեցնել տեսանյութի դիտումը, ինքնուրույն փորձեն գտնել պատասխանը, հետո ստուգեն, ճիշտ է գտել պատասխանը, թե ոչ։ Մինչ լուծման անցնելը խորհուրդ եմ տալիս բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքին, քանի որ նման հետաքրքիր տեսանյութերի տեղադրումը ալիքում շարունակական է լինելու։ Եվ այսպես անցնենք խնդրի լուծմանը։ Ավտոմայրուղում 30 րոպեի ընթացքում ավտոմեքենա հայտնվելու հավանականությունը 95% է։ Սրա հակադարձ պատահույթը կլինի ավտոմայրուղում 30 րոպեի ընթացքում ավտոմեքենա չհայտնվելու հավանականությունը։ Դե եթե ավտոմայրուղում 30 րոպեի ընթացքում ավտոմեքենա հայտնվելու հավանականությունը 95% է, ապա սրա հակադարձ պատահույթը այն է, ավտոմայրուղում 30 րոպեի ընթացքում ավտոմեքենա չհայտնվելու հավանականությունը կլինի 5%, քանի որ հակադարձ պատահույթների հավանականությունների գումարը հավասար է 1-ի կամ 100%-ի։ Եվ այսպես գրենք, որ ավտոմայրուղում 30 րոպեի ընթացքում ավտոմեքենա չհայտնվելու հավանականությունը 5% է։ Խնդիրը մեզանից պահանջում է գտնել, թե ինչքան կլինի ավտոմայրուղում ավտոմեքենա հայտնվելու հավանականությունը 10 րոպեի ընթացքում։ Այդ հավանականությունը նշանակենք B փոփոխականով։ Եթե ավտոմայրուղում 10 րոպեի ընթացքում ավտոմեքենա հայտնվելու հավանականությունը P է, ապա դրա հակադարձ պատահույթը կլինի ավտոմայրուղում 10 րոպեի ընթացքում ավտոմեքենա չհայտնվելու հավանականությունը։ Դա հավասար կլինի 1-ից հանած P, գրենք։ Եթե ավտոմայրուղում 10 րոպեի ընթացքում ավտոմեքենա չհայտնվելու հավանականությունը 1-ից հանած P, ապա հաջորդ 10 րոպեում ավտոմեքենա չհայտնվելու հավանականությունը, այն պայմանով, որ նախորդ 10 րոպեում ավտոմեքենա չի հայտնվել, հավասար կլինի 1-P, բազմապատկած 1-P, այսինքն 1-P-ի քառակուսի։ Իսկ դրա հաջորդ 10 րոպեի ընթացքում ավտոմեքենա չհայտնվելու հավանականությունը, այն դեպքում, երբ որ դրա նախորդող 20 րոպեների ընթացքում ավտոմեքենա չի հայտնվել, հավասար կլինի 1-P, բազմապատկած 1-P, բազմապատկած 1-P, այսինքն 1-P-ի խորանորդ, գրենք։ Հիմա մենք պարզել էինք, որ ավտոմայրուղում 30 րոպեի ընթացքում ավտոմեքենա չհայտնվելու հավանականությունը 5% է, հետևաբար մենք գիտենք, թե ինչի է հավասար 1-P-ի խորանարդը, քանի որ իրար հաջորդող 3-10 րոպեն հենց 30 րոպեն է։ 5%-ը մենք արտահայտենք 0.05-ով, գրենք, այստեղ հավասար է 0.05։ Եթե 1-P խորանարդը հավասար է 0.05, ապա 1-P-ն հավասար կլինի խորանարդային արմատ
0.05 գրենք, սա մոտավորապես կստացվի 0.368։ Մենք պարզեցինք, որ 10 րոպեի ընթացքում ավտոմեքենա չհայտնվելու հավանականությունը մոտորապես 0.368 է։ Հետևաբար մենք կարող ենք արդեն գտնել, թե ինչքան կլինի ավտոմայրուղում 10 րոպեի ընթացքում ավտոմեքենա հայտնվելու հավանականությունը, քանի որ ավտոմայրուղում 10 րոպեի ընթացքում ավտոմեքենա չհայտնվելու հավանականությունը հակադարձ պատահույթ է ավտոմայրուղում 10 րոպեի ընթացքում ավտոմեքենա հայտնվելու հավանականությանը։ Հետևաբար մենք 1-ից կհանենք 0.368, որը հավասար է 0.632-ի։ Այսինքն, ավտոմայրուղում 10 րոպեի ընթացքում ավտոմեքենա հայտնվելու հավանականությունը մոտավորապես 0.632 է, որը եթե վերածենք տոկոսի, կստացվի մոտավորապես 63.2%։ Այսպիսով, ավտոմայրուղում 10 րոպեի ընթացքում ավտոմեքենա հայտնվելու հավանականությունը մոտավորապես 63.2% է։ Գրենք պատասխանը։ Այսքանը, եթե հավանեցիք տեսանյութը, կարող եք լայք դնել։ Ցտեսություն, կհանդիպենք։